Տաղավարում հրաշալի տրամադրություն է, տաղավարում երազանքներ են կատարում, տաղավարում մարդիկ են, ովքեր կանոնին հետ առնչվել են միայն դպրոցում։ Այն էլ որպես կրենական պիտույք, այո։ Ներկայացնենք։ Մենք խոսում ենք քիչ առաջ Ձմեռ Պապիկին ուղղված նամակներից, երեխաների երազանքների, ցանկություններից, որոնք իհարկե անպայման պետք է իրականանան այս գիշեր կամ առնվազն գալիք տարվա ընթացքում։ Եվ այդպիսի մի փոքրիկ Վարդանիկը ցանկացել էր մեծ երազանք ուներ հանդիպել իր սիրելի երգչին Արամ MP3-ին, MP3-ին։ Այո, ահա նրանք կադրում են ծափարություններ։ Աջակցդ այդպես արա։ Տեսեք ինչ։ Բարի նախատոնական առավոտ բոլորին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ երկար ժամանակ է ընկերներ եք։ Համարվածքով եք շատ։ Մի քանի տարի է։ Այսօր համահունչ։ Ինձ պարզվեց։ Ինձ պարզվեց ընկեր։ Վարդան ջան, ո՞նց ես։ Լավ։ Արդեն լավ։ Ստացվեց հա ցանկություն, Տարամին ուզում էիր տեսնել։ Առաջին ոնց որ հարցեր ուներ, թե ուղղակի ուզում էր ասել որ Արամ ջան, ես քեզ սիրում եմ։ Չճշտած հարցեր կային ես։ Կա, չճշտած հարցեր ուներ Արամին։ Օրինակ ինչ էր քեզ հետաքրքրում, Արամը իսկականա թե չէ։ Իսկականա։ Իսկականա չէ։ Ես էլ էի միշտ մտածում եմ կա Արամ MP3, թե չկա Արամ MP3։ Հենա, այստեղ նստած է։ Եվ Արամ այսօր առավոտյան Ես շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ ինձ հետ, այսինքն ոնց է կատարվել Վարդանի երազանքը։ Ես ինձ համար քնած էի ուղակի տանը ու ինձ զգացի որ շարժվում եմ տեղերի մեջ, կոնվուլսիաների մեջ եմ։ Ծածկես բացեցի ու նկատեցի Ձմեռ Պապիկին, որ ասեց բարև Արամ, ասի բարև Ձմեռ Պապիկ, շուտ չես եկել մի տեսակ։ Ասեց շուտ եմ եկել, որովհետև Վարդանն ա խնդրել, որովհետև ամանորյա երազանք կա, որ ինքը քեզ տեսնի հանրայինի եթերում։ Վերկաց հենց հիմա հագնվի ու վազի հանրային, եւ ես վազելով ձուն էր դրսում սահնակով, դահուկներով, հետո արջ բռնեցի, նստեցի վրան։ Դու այդ ամենը արեցիր հարգելով Ձմեռ Պապիկին, թե վախենալով, որովհետև տարին շարունակ ուզեցել ես նրան տեսնել, վերջապես տեսար։ Ես նախ եւ առաջ շատ զարմացա, երբ որ տեսա Ձմեռ Պապիկին, որովհետև չէի տեսել իսկական Ձմեռ Պապիկին։ Երկրորդը շատ զարմացա աշխատել, լավ երեկույթ։ Փոքր ես, այս ժամանակ նրանց չես տեսնում, նրանք թաքուն են բերում նվերները։ Շատ զարմացա, որ դու էիր ուղարկել Ձմեռ Պապիկին։ Արամենց տուն, հա։ Հա, ինքն էր ուղղա, հետո Դու տեսել ես Ձմեռ Պապիկին իսկական։ Ինքը տեսել է փաստորեն, ես այսքան տարի արդեն մեծացել չէի տեսել, հանգարցակի, ոնց որ մեր հանդիպումը Վարդանի ու Ձմեռ Պապիկի շատ հետաքրքիր օր էր, մի խոսքով դեկտեմբերի 31-ը մեզ համար շատ լավ։ Ես հիմա այս ընթացքում կգրեմ իմ նամակը վերջապես, ելի հեռուստայտողներ, կամ Վարդանի։ Եթե արդացնելու եք 7-ից հետո խնդրեմ։ Այստեղ շարք կար ցանկությունների ու նամակների, մանեն առանձնացրեց, մարդիկ տուն էին ուզում, մարդիկ մեքենա էին ցանկանում, շրջագայություններ, եւ կան մարդիկ, ովքեր ցանկանում են Արամ MP3-ին տեսնել եւ համոզվել որ նա իրական է։ Լավ երեկոն տոնական տրամադրությամբ ինչպես է շատ եք չարչարվել։ Լավ երեկոն շատ ենք չարչարվել, սկսվել է առավոտվանից մեր եթեր նկարահանումը, վերջացեցինք ուշ գիշեր, որպեսզի այսօր երեկոյան ժամը 20:30 դուք հեռուստադիտող ունենաք լավ ամանորյա երեկո։ Ինչպես Արուսիկն է ասում, զուտ նրա համար, որ դուք ունենաք լավ երեկո։ Այո, բայց այս անգամ արդեն ամանորյա երեկո։ Հրաշալի այսօր երեկոյան առաջին ալիքի եթերում կլինի ամանորյա լավ երեկոն, հետևենք մեր եթերին։ Իսկ ես հարցնեմ քեզ, լավ, Արամին հանդիպեցինք, այդ շատ լավ է, բայց Ձմեռ Պապիկին ինչ ես գրել ընդհանրապես։ MP3-ին հանդիպի։ Ես շատ եմ խնդրել իրանից, քանի որ ես սիրում եմ Ռեալ Մադրիդի ֆորման, ես իրանից ուզել եմ Ռեալ Մադրիդի ֆորմա։ Կոնկրետ ինչ-որ խաղացողի։ Կեցես։ Ես էլ եմ սիրում Ռեալ Մադրիդը։ Ես էլ եմ հարգում Արամին ամենաշատը։ Բեյլին, հենց կոնկրետ Բեյլիի վերնաշապիկն է պետք, հենց Բեյլի տված, թե կապ չունի կարևորը։ Կապ չունի, կարևորը Ռեալի թեմից մեկն լինի։ Էլի լավ է, կարող էր ասել Բեյլին եմ ուզում որ գնա արթնացնի Ձմեռ Պապիկը առավոտյան մերի մեջ։ Չնայած դա էլ հնարավոր է, մյուս տարի էլի պայմանավորվում ենք հանրայինում էստեղ նստած ես լինում, Արամն էլ է գալիս, բայց Բեյլն էլ է գալիս։ Համաձայն ես։ Ֆուտբոլիստ ես դառնալու։ Շատ ես սիրում ֆուտբոլ խաղալ, ստացվում է։ Այո։ Լավ, քիչ հետո ապարելու ենք, կամ դու կպարես մեր համար։ Արամ MP3-ի որ երգն ես ամենաշատը սիրում։ Միայն դու պարին։ Ես եմ։ Իմիջիալոց այս տարի Արամ այդ երգի տակ շատ ենք պարել մենք բոլոր ընկերներով։ Այնքան գրամներ են գնացել այս պարերի շտորի։ Այնքան կոլորիաներ են գնացել։ Լիքեր այս տարի Արամ MP3-ի եւ Ֆելիքս Խաչատրյանի կողմից եւ Վարդան կպարես մեզ համար։ Մինչեւ պարելը, լավ, պարես հետո եզրափակ։ Մինչեւ պարելը Արամ ուզում ես դու մի հատ ժիմ արա։ Արամ չէ, եթե կարելի է մի ժիմ արա։ Չէ, դու էլ այ պրոյեկտվենք մանկության վրա քեզ հիշես, դու գրել ես երբևէ Միշտ սպասել ես ինչ-որ։ Միշտ ես անկեղծ ասեմ, թեկուզ եւ ամանորյա գիշերը մեզ
համար այժմ աշխատանքային է դարձել, բայց ամեն դեպքում իմ երազանքն էր, որպեսզի ձյուն գար նոր տարուն, որպեսզի մենք ունենանք նոր տարվա գիշերը ձյուն եւ այսօր առավոտը երբ որ արտացած ինձ ձմեռ պապը, ոնց որ երկու հրաշք տեղի ունեցավ, նախ ես տեսա ձմեռ պապիկին, երկրորդը նայեցի պատուհանից եւ ուզեցի արտասում ձյուն էր գալիս։ Եվ հիմա ձյուն է գալիս։ Անգամ ձմեռ պապիկին քո մաղթանքը ծաղրությունը չասացիր։ Չֆայ մեսեջից լացածությունը գլխիս եմ մի տեսակ։ Այստեղից։ Դու էլ մարդ ես։ Չէ, ես հետո առանձին իրանք տեսնեմ, գրեմ գասեմ։ Դե գնացինք բարելու։ Սկսում ենք։ Սկսում ենք բարը։ Սկսել ենք բարը։ Սկսել ենք բարի։ Արիստեղ, արիստեղ։ Եվ պատտվի։ Դե պատտվի այն կողմն է, ու տեսախցիկիդ ու գնաց։ Գնաց։ Բարի թե չպարի, միևնույն է դու բարի դու։ Միթե քեզ չի տանում, միթե չես տեսնում ինչ ենք անում, ինչեր ունենք մենք քեզ տալու։ Բերի դու 8 հառով։ Դարը դարձավ, տարի հետո ռեպի մասը Ֆելիքսի ասելու ենք։ Այդ կգամ ես կասեմ։ Էլի տուր, գնաց։ Վերկաց ու բարի, ինչ ունես շարժի ու բարի, հաստատ արժի ես բարը, որ ամեն ինչ փոխեց ձեռքի հետ վերամ, այս բարում են։ Միայն դու բարի։ Տում։ Բայց սովորել է, երկի բարերը գիտի, պատրաստված է եկել եթեր երեխան։ Դες կենտրոնացած էր երկի վրա և շարունակում է ուրախ վայելել, նրա համար անհավատալի օր։ Ես ոնց է շարժում։ Ես մա պոնչը քեզ նախանձում է հիմա։ Հիմա ձեռքերը պարզում ենք վերև, գնաց։ Մեզ մոտ արդեն տոնական տրավան։ Հիմա կամաց մոտենում ենք տեսախցիկին, ոսպես ռեպական, էլի գնաց։ Այստեղ մենք վեր ենք գանում և կոչարի։ Ես կաններ։ Ամսինկը։ Հարայինի առամոտ եթերը ակումբայինի վերացեց։ Պատկերացներ, որ առամոտ դեսու հետ աղավարում կարող ենք պարել։ Վարդանը հրաշներ է գործում։ Գիտեք, Վարդան ապրես, ապրեցիր։ Դե, ոչ միայն երազանքդ եղավ, Արամին հանդիպեցիր, երգը լսեցինք, պարեցինք, Արամը միացավ քեզ մի էսպիսի հրաշք տրամադրություն եղավ։ Հետևը Մանեն և Ժակը Քոչարի էր պարել։ Մենք էլ եղանք բեք պարող դերը։ Օպերատորները միացան պարին։ Դե գալիք տոները շնորհավոր, թող բոլոր երազանքները, բոլոր մանուկների կատարվեն, տա Աստված, որ ժպտալու առիթ շատ ունեն։ Արամ ջան, քեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ նաև, ես էլ իմ կողմից, եթե կարելի է, շնորհավոր եմ մեր հայ ժողովրդին։ 2019 թվականը թող լինի հաջողությունների, երջանկության եւ ամենակարևորը բոլոր թող առողջ լինեն։ Շատ լավ, քանի որ ես արդեն նշեցի, որ այս երգը շատ էի սիրում։ Ու քանի որ նոր հավեսի եկա, որպեսզի պարեմ, այս պահին առաջարկում եմ միասին սիրելի հեռուստադիտողներ բարձր միացնենք երաժշտությունը եւ վայելենք Արամ MP3-ին եւ Ֆելիքս Խաչատրյանի։